Բարև, Փարիլույս, Փարիիրիգուն, Փարիքշեր, աշխարհի 4 ծակերին ինձ հետևող բոլոր մարդոց բարև։ Այսօր միասին պիտի պատրաստենք սմբուկով շարոց, այսինքն տեղական փնիկ անվանումով Ուրֆայի եթեսիո ղազան քեբաբի։ Ղազան քեբաբի պատրաստելու համար մեզի նախ եւ առաջ պետք է սմբուկ կանաչ պղպեղ։ Այս ուտելիքի հիմնական բաղադրիչը սմբուկն է։ Աղացած հորթի միս, մեջը քիչ մկարն ու խառնած, սխտոր, քրքում, դարչին, այսինքն գասիա, քիմիոն, կարմիր բրբեղ, բրբեղի մածուկ, լոլիկի մածուկ, ես լոլիկի չիրալ պիտի գործածեմ, լոլիկ, քանի որ եղանակը չէ արդեն լոլիկի պահածո, փոքրիկ սոխ եւ սոխ միջուկի համար։ Կուզեմ նախ պատմել, որ ղազան քեբաբին պատրաստելու ժամանակ ինչին պետք է ուշադրություն դարձնենք։ Սմբուկը պետք է գտրենք շեղակի եւ դագի մասը չպիտի փրցնենք։ Հետո աղով կամ խոշոր աղով պետք է սմբուկը բատենք, որովհետեւ չսերնա։ Այս բարակային ջուրի մեջ չի ցկելու համար գուզեմ այդպես պատրաստել։ Երկրորդ բան գտրենք։ Ահա բացիկ այսպես, հիմա խոշոր աղով Ուրեմն սմբուկները պատրաստ են, հիմա բրբեղը գտրենք։ Գնանք գլոր գտրել այսպես, բայց ես երկար պիտի գտրեմ։ Միջուկը մաքրած։ Ուրեմն սմբուկները այստեղ տնենք։ Հիմա անցնենք միջուկի պատրաստության։ Ուրեմն միջուկի մեջ աղով սկսենք։ Սերբերբեղ։ Դարբեր փաղադրատոմսերու մեջ դարբեր համեմունքներու գրնակ հանդիվիլ։ Ես այսօր քիչմը համեմունքները ավելցուցի, նախ սոխը խառնենք։ Ուրեմն ես մեջը պիտի ավելցնեմ գարմիր խոշոր բրբեղ, քիմիոն, դարչին եւ քուրկում։ Ուրեմն միջուկի մեջ բջերմը սխտոր, մնացածը պիտի շարենք շարոցին վրա։ Այսինքն ես այսպես անվանեցի այս ուտելիքը ղազան քեբաբին, որովհետեւ քանի որ այսպես շարքի նման պիտի լա, այդ պատճառով ըսի որ սմբուկով շարոց։ Ուրֆացիները այս ճաշին նաև սմբուկով քեբաբ կսեն, նման քեբաբ մի ևս կա, որ առանց այսպես լորիկով եւ բրբեղով է, անոր ավելի շատ կսեն, որ սմբուկով քեբաբ, այս մեկը ղազան քեբաբի անվանած են, անգամ մի ևս խառնենք, Ուրֆայի մեջ ապրած են դարբեր ազգությամբ մարդիկ, թե արվեստներու եւ թե արհեստներու մեջ հայերը առաջնադար եղած են, ոսկերչություն, քորքաքորձություն, կոշկագարություն, թերցագություն, բղինձակորձություն, երգաթակորձություն, չաղացպանություն եւ մսակորձություն եղած են։ Մսակորձությունը մեծամասնությամբ հայերը ստանձնած են քաղաքի մեջ եւ ընդհանրապես վաճառած են քառնուկ, ոչխար եւ այծի միս։ Քաղաքի մեջ քեբաբ պատրաստելու փորձն հայերը ստանձնած էին եւ եթեսիո հայկական խանութը քեբաբներու տեսակներով հարուստ է։ Քեբաբները յուրահատուկ են, բայց առօրյա ուտելիքներ են, այսինքն դոնական ուտելիքներ չեն եւ շուկաներուն մեջ երբ հայերը գվաճառեին քեբաբ, նաեւ գպատրաստեին հացադեսակը, որ սաջի հաց, այսինքն թիթեղի վրա պատրաստվող հաց եւ քեբաբները այդպես կհրանցնեին։ Ինչպես տեսակ, առանց կարագի եւ առանց յուղի պիտի պատրաստվի այս ճաշը,
քանի որ միսը ամբողջ ամանի մեջ արդեն իր յուղը բիցք է։ Բղբեղները այսպես նորեն շարելով։ Ուրեմն բղբեղները այսպես շարեցինք, հիմա սխտորը ինչպես ասի դեղ-դեղ եւ անցնենք թանցուկին։ Լոլիկը քիչ մջզմենք, հիմա ավելցնենք լոլիկի մածուկը, բղբեղի մածուկը եւ լավ մխարնենք։ Թանցուկը լեցնելիս առաջ սոխերը պիտի շարեմ, այսպես եւ լոլիկի ճիրը։ Թանցուկը եւ ահա վերջ, եթեսյո ղազան քեբաբը ընդհանրապես եփեստացիկ ընդհանրապես եթեստացիկ եթեսյացիկ այսպիսի ջաշերը փած գրակի վրա չէին պատրաստվել ցուլածո երկաթե դաբակներու կամ կաթսաներու մեջ կդեղավորեին այսպես շարելով վրան գծածկեին կամ գթաղեին մոխիրի մեջ կամ գրակի վրա կամած շատ երկար եփելով կպատրաստեին։ Այսօր ինչպես տեսակ ես կորձադեցի գավե աման, դուք ալ ինչ որ ցեր գիտակ ունիք երկաթե կամ գավե այդպիսի ամանի մեջ շարելով։ Եթե ասոնցմե նույնիսկ ոչ մեկը ունիք, ուրեմն սովորական շատ բարձ փուրի ափսեի մեջ կրնակ շարել եւ պատրաստել։ Ուրեմն եկեք վրան ծածկելու մասնալ ցույց տամ ինչպես պետք է անենք։ Քանի որ ես ցուլածո երկաթե կամ գավե գափարիչ չունիմ, այդ պատճառով յուղաթուղթ պիտի կորզածեմ։ Ինչպես ավելի առաջ պատրաստած ճաշերուս մեջ ընդգծած եմ, եթե պիտի թիթեղաթուղթ կորզածենք, անպայման ուտելիքը նախ եւ առաջ ծածկենք յուղաթուղթով, հետո թիթեղաթուղթով։ Թացինք փուլ։ Ահա վասիկ պատրաստ է մեր ղազան քեբաբն, եկեք մատուցման բնակի մեջ առնենք, վերջին 15 վայրկյանը վրան պիտի փանակ, որպեսզի այսպես կարմրի։ Ահա վասիկ այս անգամ այցելեցինք Եթեսիա, Ուրֆա, աշխարհի 4 ծակերուն գտնվող բոլոր ուրֆահայերուն մեր կողմեն բարև թողլա, մի մորնակ այս տեսերը զահավնիլ, ալիքից բաժանորդակրվիլ եւ ցեր նամակները գրգել ինձի։ Ուրեմն հացին երկը միշտ ցեզի հետ թողլա, ցդեստուն։